Հարգելի ընկերներ, հարգելի հետևորդներ, նախ ուզում եմ ողջունել բոլորին, հուսամ բոլորդ լավ եք, առողջ եք, դեռևս չեք հիվանդացել կորոնավիրուսով եւ այլ հիվանդություններով, ուզում մաղթեմ բոլորիդ առողջություն։ Եթե նկատել եք, այսօր իմ ուղիղ եթերի մեջ մի փոքր փոփոխություն կա, ես քանի որ չեմ կարողանում որևէ կերպ, այսպես ասած, իմ մեսեջները տեղ հասցնեմ մեր երկրի առողջապահության նախարարին եւ վարչապետին, ես ապահովել եմ, որ նրանք այսուհետ իմ ուղիղ եթերները իմ մեջքի հետևում կանգնած լսելու են։ Իդեպ, եթե ցանկություն ունեցողներ կան իրանց ինչ-որ բան ասելու, կարող եք մոտենալ մեր գրասենյակ եւ ասել են ինչ-որ մտածում եք, որովհետեւ շատ շուտով նրանց փողոցներում մեջ եք կարողանալու տեսնել։ Ինչևից է, այսօր ես ուզում եմ մի քանի բան մենք զրուցենք դիմակների եւ տարածվող ապատեղեկատվության մասին։ Սկսեմ ամենակարևորը նրանից, որ ես հորդորում եմ, որպեսզի ձեր առօրյայում, եթե դուք փակ տարածքներում եք գտնվում, խանութներում, այնտեղ որտեղ որ շատ մարդիկ կան, այնտեղ որտեղ որ մարդիկ չեն պահպանում սոցիալական հեռավորությունը, անպայման կրեք դիմակ եւ պահպանեք, աշխատեք պահպանել սոցիալական հեռավորություն, կլինի դա խանութում, հերթի մեջ, թե որտեղ, որովհետեւ ոչ մեկս այսօր անկառավարելի վարակի պարագայում ոչ մեկս ապահովագրված չենք կորոնավիրուսով հիվանդանալուց։ Դա առաջինը, որպեսզի հետագայում որևէ ապատեղեկատվություն չլինի։ Շարունակենք նրանով, որ դիմակների կրելու վերաբերյալ մենք բազմաթիվ անգամ ենք խոսել, շատ տարբեր մասնագետներ են խոսել, շատ տարբեր մարդիկ են խոսել եւ խոսել են տարբեր կոնտեքստներում, այսինքն ինչքանով է դա անվտանգ, ինչքանով է դա օգուտ, ինչքանով է դա պաշտպանում բոլորիս կորոնավիրուսից, ինչքանով է դա մատչելի բնակչության համար եւ այլն։ Ես այսօր ուզում եմ այդ դիմակների վերաբերյալ խոսեմ ապատեղեկատվության կոնտեքստից եւ հերթական անգամ փաստեմ մեր երկրի իշխանության, մասնավորապես նախարարի, առողջապահության նախարարի եւ վարչապետի հանցագործ լինելու հանգամանքը, որովհետեւ այն ինչ որ ես ձեզ ասելու եմ, դրանից հետո ես ձեզ ասելու եմ նաեւ քրեական օրենսգրքի այն հոդվածները, որոնցով նրանք որ դատվելու են հավանաբար։ Եթե ոչ այս իշխանության օրոք, կրկնում եմ, ապա հաջորդ իշխանության օրոք պարտադրաբար, որովհետև գոյություն ունի արդարադատություն, գոյություն ունեն իրավապահ մարմիններ եւ գոյություն ունի, այսպես ասած, տիեզերական արդարություն, որը որ պատտվելու է եւ գա մեզ բոլորիս հանդիպի, թե ինձ, թե մնացածին։ Իդեպ տիեզերական արդարության մասին էլ հաղորդման այս ուղիղ եթերի վերջում ես մի քանի բան կասեմ։ Ինչևից է, սկսենք հետևյալից, որ երբ որ դեկտեմբերի 31-ին առաջին անգամ հայտնեցին կորոնավիրուս կոչվող հիվանդության մասին եւ հունվարին արդեն սկսվեց այդ համաշխարհային իրարանցումը, առողջապահական համաշխարհային կազմակերպության առօրյա այդ զեկույցները, բրիֆինգները մեդիայի եւ այլն, մեր երկրում դեռևս լուր էին, ինչ որ հանձնաժողով ստեղծեցին միջգերատեսչական, որը որ ոնց հասկացա որևէ բան չարեց, որևէ օգուտ չտվեց, որևէ տեսակի կանխարգելիչ միջոցառում չկացրեց եւ գնաց քնեց իր համար, ոնց որ եւ նախատեսված էր, բայց հունվարի 30-ին օրինակ առողջապահության նախարարին իր հերթական ասուլիսի ժամանակ հարցրեցին, իսկ արդյոք կարիք չկա, օրինակ մենք դիմակ կրենք, որովհետև աշխարհում էպիդեմիա է, մարդիկ գնում գալիս են եւ այլն, եւ առողջապահության նախարարը ասաց, որ դիմակ կրելու անհրաժեշտություն չկա։ Ֆիքսենք, հունվարի 30 դիմակ կրելու անհրաժեշտություն չկա։ Իհարկե չկա, որովհետև դեռևս այսպես ասած մեր երկրում որևէ տեսակի համավարակի որևէ տեսակի նշույլ չկար, պետք էր ուղղակիորեն պատրաստվել, դա դիմակ կրելու որևէ ցուցում չէր։ Ինչևից է, անցնում է դրանից գրեթե 1 ամիս եւ փետրվարի 27-ին առողջապահության նախարարը այն հայտնի բանի ոնց էին դրան ասում, ճեպազրույցի ժամանակ, երբ որ ինքը ասաց, որ կորոնավիրուսը հատուկ վտանգավոր հիվանդություն չի եւ
հատուկ միջոցառումներ պետք չեն, այդ ճեպազրույցի ընթացքում նա նաև նշեց, որ դեղատներում վաճառվող այդ բարակ, այդ սովորական դիմակները որևէ էական ազդեցություն չունեն կորոնավիրուսից պաշտպանվելու գործում եւ որևէ տեսակի պաշտպանություն չեն կարող ապահովել, այնպես որ ցիտում եմ, պետք չէ ընկնել դրա հետևից։ Այսինքն, փետրվարի 27-ին մեզ դեռևս պետք չէր ընկնել դիմակների հետևից, պետք չէր դիմակներ գնել, պետք չէր այդ ինֆոդեմիային իրենց ասած զոհ գնալ եւ պետք չէր դեղատներում հերթ կանգնել, որպեսզի 200-ից 500 դրամով գնել սովորական, ամենապրիմիտիվ 25-ից 30 դրամ արժողությամբ դիմակը։ Եկավ հասավ մարտի 1-ը։ Ֆիքսում ենք էլի դատաները, այդ ամսաթվերը, որովհետև դա շատ կարևոր է, թե ինչ էվոլյուցիա ապրեց մեր երկրում դիմակ կրելը, երբ որ հունվարին, փետրվարին եւ մարտին բոլոր մարդիկ ասում էին դիմակ կրենք, չվարակվենք, դիմակ կրենք, չտարածվի։ Մարտի 1-ին, երբ որ մեր երկրում արձանագրվեց առաջին վարակագիրը, եւ հիշում եք այդ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը նույնիսկ հանդես եկավ հայտարարությամբ, որ իրանք լսել են առողջապահության նախարարի հորդորը եւ չեղարկել են իրենց արշավը այն մարտի 1-ի զոհերին հիշատակին նվիրված։ Դա էլ ֆիքսենք այդ հորդորը եւ հայտարարությունը, որտեղ դրան էլ եմ անդրադառնալու։ Ինչևից է, մարտի 1-ին առաջին վարակագիրը արձանագրվեց մեր երկրում եւ մարտի 1-ին տված ասուլիսի ընթացքում առողջապահության նախարարը եւս մեկ անգամ փաստեց, որ պետք չէ օգտագործել դիմակ, որովհետեւ դրա ցուցումները չկան եւ այլն եւ այլն։ Եկանք հասանք մարտի 13-ին, երբ որ մեր երկրում արդեն կար 6 դեպք։ Այդ ժամանակ ես իմ մոտ ուղղակի նշումներ եմ արել, տենց ամսաթվերով նայում եմ, թե քանի դեպք կար եւ ասեմ ինչա ասվե առողջապահության նախարարի կողմից։ Դիմակ կրել պետք է, երբ շփվում են պացիենտի հետ, այսինքն կորոնավիրուսով հիվանդ պացիենտների հետ, կամ երբ օրինակ անհատը հազում է կամ փռշտում է, այսինքն դիմակ կրել պետքա ոչ թե նրա համար, որ պաշտպանվես վարակից, այլ որ դու չհազած, չփռշտաս եւ դիմացինին չվարակես եւ այո, դա ճիշտ է, որովհետեւ դեղատներում վաճառվող սովորական այդ վիրաբուժական դիմակները, որոնք որ 25 դրամ էին, բայց դարձան 200 դրամ, հիմա ոնց որ 100-ից 120 դրամի միջակայքում են։ Այդ դիմակները չեն պաշտպանում ձեզ, երբ որ դուք օդը ներեք շնչում։ Դրանք պաշտպանում են դիմացինին, երբ որ դուք հազում եւ փռշտում եք։ Եվ ես դրան բազմիցս անդրադարձել եմ իմ ուղիղ եթերների ընթացքում եւ ասել եմ, որ ինչու են վիրաբուժները հենց այդ դիմակները կրում, որովհետեւ դա պաշտպանում է օրինակ վերքը հիվանդի, ում որ վիրահատում ենք, մեր ասենք արտաշնչած օդից, այդ կաթիլներիում արկա տարբեր բակտերիաներից եւ այլն, այսինքն մենք չենք կրում այդ դիմակը, որ պաշտպանվենք հիվանդի վերքից, մենք կրում ենք այդ դիմակը, որպեսզի հիվանդի վերքը պաշտպանենք մեզանից։ Ինչևից է այդ դիմակի կիրառությունը դրանն է, դրա համար է։ Եվ առողջապահության նախարարը արդարացիորեն մարտի 13-ին ասաց, որ երբ հազում եք, փռշտում եք, այդ ժամանակա պետք կրել եւ ասաց, որ պետք պացիենտի հետ շփվելու ժամանակա պետք կրել, ինչպես նաև այլ ռեսպիրատոր հիվանդությունների ժամանակ։ Մարտի 19-ին, երբ մեր երկրում արդեն կար 135 դեպք, ոնց որ թե։ Մի րոպե, հիմա ասեմ ինչ է ասեմ։ Դիմակ կրել փողոցում, որը որ ապացուցված չէ, որ ձեզ պաշտպանելու է, լիովին անիմաստ է։ Այսինքն առողջապահության նախարարը ասում է, որ դիմակ կրելը լիովին անիմաստ է փողոցում, բաց տարածքում, նշեմ, որ բաց տարածքի մասին է խոսքը, որտեղ փակ տարածքում ես համակարծիք եմ մեր առողջապահության նախարարի ոլորտ նախարարության փորձագետների հետ, կառավարության հետ փակ տարածքում, երբ որ կան մարդիկ, պետք է կրել դիմակ, որտեղ երկրում համաճարակ է, ընդ որում անկառավարելի։ Խոսքը բաց տարածքների մասին է։ Եվ այդ նույն մարտի 19-ի ասուլիսում առողջապահության նախարարը այսպիսի մի բան ասաց, որ այդ վիրուսի այդ հարուցիչը ավելի փոքր է, քան այդ ձեր կրած դիմակը, այսինքն այդ դեղատնում վաճառվող դիմակները։ Եվ փաստեց հերթական անգամ, որ կորոնավիրուսից կարող է պաշտպանել միայն N95 տեսակի դիմակը եւ FFP3 տեսակի դիմակը, որոնց գործվածքը ասեմ կամ որոնց կազմը այնքան խիտ է այսպես, որ արանքով չի կարող վիրուսի այդ հարուցիչը անցնել։ Այսինքն ֆիքսենք, որ մեզ կարող է պաշտպանել FFP3 դիմակը եւ N95 դիմակը, որոնք որ դուք տեսել եք, որոնք արժեքը այդ մարտ-ապրիլ ամիսներին տատանվում էր մոտավորապես 2500 դրամից մինչև 3500 դրամը։
Ֆիքսենք դա, որովհետև դա էլ է կարևոր, թե որ դիմակն է մեզ պաշտպանում։ Ինչից հետո ապրիլի 6-ին առողջապահության նախարարը, երբ մենք ունենք արդեն 853 դեպք, հայտնեց, որ ԱՀԿ-ն, այսինքն առողջապահական համաշխարհային կազմակերպությունը, ժողովրդական լեզվով ասած ՎՈԶ-ը, ՈԶ-ի տղայի բերանով հայտնեց մեզ, որ կարելի է կրել կտորից դիմակներ։ Մենք ընդունեցինք, որ կարելի է կրել կտորից դիմակներ, որպեսզի հնարավորինս պաշտպանել, դա վնասի նվազեցման կոնցեպտի մեջ է մտնում, այսինքն եթե առանց դիմակ իմ վարակվելու հավանականությունը օրինակ 100% է, դիմակով կարող է լինել օրինակ 70%։ Այսինքն 30% դեպքերում ես չեմ վարակվի, ինչևից է։ Կտորից դիմակ, բոլորը անցան կտորից դիմակների, սկսվեց կտորից դիմակների արտադրությունը, մարդիկ սկսեցին գնել, դա դառավ մոդայիկ եւ այլն, մարդիկ արդեն նկարներով դիմակներ էին կրում եւ այլն։ Հետո Պարետն է հայտարարում ազգային ժողովի ամբիոնից, որ դիմակները կարող են ոչ միայն այդ ապտեկայում արկա դիմակներն են անհրաժեշտ կարևոր, այլ նաև դիմակը կարող է կարված լինել տնային պայմաններում։ Հետո Մակունց Լիլիթն է հայտարարում, որ դիմակը, այդ հո դիմակ չի, դուք կարաք շարֆե կապեք։ Ու որևէ տարբերություն չկա, ժողովուրդ հիմա պաշտպանվել է։ Բայց այդ ընթացքում մարդկանց ուշադրությունից զերծ մնաց մի հատ հարցազրույց, որը որ առողջապահության նախարարը տվել է Ազատություն ռադիոկայանին, ես կզարմանայի, որ այլ ռադիոկայանին կամ այլ հեռուստաընկերությանը տար օրինակ 5-րդ ալիքին տար այդ հարցազրույցը կամ օրինակ 168 ժամին տար Armnews-ին, չգիտեմ, այլ որևէ ընկերության, ինքը Ազատություն ռադիոկայանին հարցազրույց տվեց եւ ուշադրություն, սա շատ կարեւոր է եւ փաստեց, որ այն ժամանակ, երբ նա ասում էր, որ դիմակ կրել պետք չի փողոցներում, որ դիմակի հետևից ընկնել պետք չի, որ դիմակի կարիք չկա, դա ինքը անում էր, որտեղ մեր երկրում արկա էր դիմակների դեֆիցիտ։ Ընդ որում դա ամբողջ աշխարհում էլ էր արկա այդ դիմակների դեֆիցիտը, բայց փաստացի կար դիտավորություն ժողովրդին ապակողմնորոշելու։ Դիտավորյալ, գիտակցաբար ժողովրդին ապակողմնորոշել են, որպեսզի դիմակ չկրեն, որպեսզի այդ դիմակները մնա բժիշկին։ Այո, ռուսերեն տենց բան կա, կոչվում է արտահայտություն ложь во благо, այսինքն լավ նկատառումներից դրդված լինելով, որ բժիշկներին մնա այդ դիմակները, նրանք խաբել են ժողովրդին, որ դիմակ կրել պետք չի, փաստացի։ Այդ ինչի եմ ասում, սա հիշեք, որովհետև սա քրեական օրենսգրքի 303 հոդվածն է, որ դիտավորյալ խորացնում են համաճարակը, կարող եք բացել նայել, դիտավորությամբ խորացնել համաճարակը, դիտավորությունը կա դիմակ չկրելու, համաճարակը խորացել է, հանցագործությունը այսպես դրված է, բոլորից դիմաց է, դա մեկ հոդված, որով նա դատվելու է, հիշենք սա։ Հետո ամսի 30-ին, մայիսի արդեն, երբ մենք ունենք 9282 դեպք, մայիսի 30-ին, ՀՎԿ-ի, չեմ հիշում որ բաժնի պետ Ռոմելա Աբովյանը ցույց էր տալիս, թե ինչպես կարելի է պատրաստել դիմակ տնային պայմաններում։ Հիանալի է։ Շատ լավ ուսուցողական բան էր, երբ մասնագետն է ցույց տալի, թե ինչպես է կարելի պատրաստել, ոնց պետք է փակի կզակը, քիթը, բերանը եւ այլն։ Ողջունելի նախաձեռնություն է, շատ տենց տարածում ունեցավ լայն այդ հոլովակը եւ արի ուտես, որ հունիսի 18-ին առողջապահության նախարարը կոչ անում կտորից դիմակ չկրել եւ կրել միայն այդ դեղատների դիմակները, բժշկական դիմակները, երաշերտ դիմակները, ընդ որում այս ընթացքում չգիտեմ, այնտեղ բիզնես են արել, դիմակների արտադրություն են հիմնել, դա էական չի, իմ համար ավելի կարեւորը առողջապահական կոմպոնենտը, ոչ թե սրաները հարստանալը։ Կոչ է անում չկրել կտորից դիմակ եւ կրել միայն բժշկական դիմակ։ Այսինքն ստացվում է, որ այդ արտադրությունը, այդ ժողովրդի ծախսած գումարը, այդ կտորներից ձեռք բերած դիմակները, իրենց ծախսած գումարը դրա քարոզի վրա, որ կտորից դիմակա կարելի կրել եւ այլն, սա ճանաչվում է առ ոչինչ ու առողջապահության նախարարը կոչ է անում, որ պետք է կրել բժշկական դիմակ։ Հիշենք, որ վարչապետը մոտ մի 15-20 օր առաջ ցույց էր տալիս ճակերտավոր ասած, ես է դրա մասին նույնիսկ sense կարճ տեսանյութ էի հրապարակե, հետազոտություն, ըստ որի ցույց էր տրված, թե որքանով է էֆեկտիվ կտորից դիմակը, բժշկական դիմակը, դա միջազգային հետազոտություն էր, բայց վարչապետը ասաց, որ դա մեր մասնագետների արած հետազոտությունն է, ինչևից է արդեն սովորական է, որ այս մեկը
խափում է, դա սովորական է, հերթական սուտներ, բայց ինչևից է, այդ հետազոտությունն էլ, այդ ամեն ինչը առ ոչինչ է, ու նախարարի կոչը տենց մեր համար պետքա հիմք լինի։ Ինչևից է, այդ հասկացանք արդեն քրոնոլոգիան, թե ինչպես այդ մոլորության մեջ գցեցին ժողովրդին դիմակը պետք չի, հետո դիմակը պետք է, հետո կտորից դիմակը պետք, հետո կտորից դիմակը պետք չի, հետո բոլոր տեղերում է դիմակը պետք եւ այլն եւ այլն։ Այսքանը հասկացանք։ Առողջապահության նախարարը ասում է, որ կտորից դիմակ թող կրեն այն մարդիկ, ովքեր ունեն ֆինանսական խնդիրներ։ Այսինքն ում համար դիմակ գնելը լուրջ խնդիր է հանդիսանում։ Իսկ հիմա հարց տամ, 3 ժամը 1 փոխվող դիմակը ում համար խնդիր չի հանդիսանում։ Այդ որ մեկն է մեր բնակչության մեջ կորոնավիրուսի պայմաններում, տնտեսական ճգնաժամի պայմաններում 40% աղքատություն ունեցող բնակչության պայմաններում այդ որ մեկի համար դա խնդիր չի։ Օրեկան 400-ից, ասենք, 800 դրամ ծախսել դիմակի վրա։ Բազմամարդ ընտանիք համարեք, օրինակ 600 դրամ համարեք ծախսում են միջինում մի անձը դիմակների վրա, վերցնենք 3 հոգանոց ընտանիք, դա անում է օրական 1800 դրամ։ Օրական 1800 դրամը ամսվա կտրվածքով անում է 50,000 դրամ։ Ժողովրդում համար դա խնդիր չի։ Որ մի բնակիչի համար դա խնդիր չի։ Թե առողջապահության նախարարը կնոջ հիմնարկի պետպատվերը ավելացնելով արդեն իր համար խնդիր չի, կամ իր կնոջ համար խնդիր չի, կամ վարչապետի համար խնդիր չի, որտեղ իրենց համար դա գնում է պետությունը։ Բայց իրենք այդպես կարծում են, որ բնակչության համար դա խնդիր չի, իրենք այդքան հանդգնություն ունեն, ասելու, որ բնակչության համար դա խնդիր չի։ Ինչևից է, դա արդեն պետք է մեր սոցիալ նախարարությունը դրանով զբաղվի, պետք է մեր բնակչությունը դրան արձագանքի, ոչ թե ես։ Ինչևից է։ Նշեմ, որ առողջապահական համաշխարհային կազմակերպությունը ի սկզբանե նշել է, որ խիստ անհանգստացած են նրանք առողջապահական այդ պաշտպանիչ միջոցների հավասարաչափ բաշխման գործընթացով, որովհետև աղքատներին չի հասնում, հարուստներին շատ է հասնում։ Իսկ մեր երկրի, մեր պետության սահմաններում այդ հավասարաչափությունը չի պահպանվել։ Այսինքն ծայրահեղ ծանր աղքատ ընտանիքներին դիմակ չի բաժանել վարչապետը, սակայն բաժանել է օրինակ Ալեք Մանուկյան փողոցի վրա պայմանավորված ինչ-որ նախապես հերթագրած մարդկանց, ովքեր որ մոտենում էին ու ասում էին, որ իրենք քարոզ են անում տարեցների շրջանում բան։ Այդ երիտասարդը, որ եկե ասում էր, մենք քարոզ ենք անում։ Մի հատ հարցրեք, սուտ խոսացողը Նիկոլ Փաշինյան է, սուտ խոսացողը Արսեն Թորոսյան է, մի հատ հարցրեք իրանից, սուտը լինի Արսեն Թորոսյան, թե չէ, թող ինքը պատասխանի, թե ինքը քարոզ է անում ինչ որտեղ, որևէ մեկին չեմ տեսել, որ քարոզ անի որևէ բակում, իսկ ես շատ շփվող մարդ եմ, շատ տարբեր բակեր եմ գնում օրվա ընթացքում, շատ տարբեր բակերում ունեմ ընկերներ, շատ տարբեր մարդկանց հետ եմ շփվում եւ որևէ մեկին չեմ տեսել, որ քարոզ անի կամ օրինակ ես դուրսը դիմակ չեմ կրում, ի սկզբանե ասեմ, կամ օրինակ ինձ մոտենա, ասի, այ երիտասարդ, ինչու դիմակ չեք կրում, չեմ տեսել տենց մեկին։ Այդ ոնց այնց վարչապետը դուրս եկավ մանգալու, ինչ որ եսիմով դուրս եկավ ու ասեց, որ իրենք քարոզ են անում։ Այդ սուտը ժողովուրդ, սուտը 7:40 ունի։ Բացի ստից նաև գողությունը ու եւս մի բան ունի 7:40։ Հավատացած եղեք, այդ սուտը շատ շուտ այդպես պարզվում է։ Ինչևից է, վերցնենք, որ դիմակը անհրաժեշտ է, վերցնենք, որ բոլորս պետք է կրենք բժշկական դիմակ, վերցնենք, որ պետությունը մեզ հորդորում է, հսկում է, то չգիտեմ ինչ է անում, տուգանում է։ Հիմա մի հատ հարց տամ։ Օրեր առաջ քաղաքական լուրջ իրադարձություններ եղան մեր երկրում եւ չոր դատական process սկսվեց անդիմադիրա խորհրդարանական անդիմության ամենամեծ կուսակցություն ներկայացնող առաջնորդի նկատմամբ եւ ահա ինչ եղավ ողջ քաղաքի ոստիկանությունը սկսեց սպասարկել այդ մինի ցույցը որտեղ որ 200-300 հոգի մարդ էին մաքսիմում թե քաղաքի մյուս ծերում կենտրոնում իրենց կողքով անցորդները դիմակ կրում էին դիմակ չէին կրում դիմակը գլխին էին քաշում թե չգիտեմ ինչ էին անում ոչ մեկի վեճին չէր այսինքն առաջնահերթությունը շատ շուտ փոխվեց դիմակ կրել թե ցույցը սպասարկել իհարկե պետք է ցույցը սպասարկել մարդկանց ասֆալտին պարկացնել չգիտեմ այնտեղ լրագրողների վրա ձեռք բարձրացնել եւ այլն բայց արի ու տես որ մարդիկ առանց դիմակ ման էին գալիս եւ դա մեր այս երկյակի
Հեչ դիմակներին էլ չէր։ Թե ասենք մարդիկ դիմակ չեն կրում, բախեք առօրյա տուգանում։ Եթե միտեղ մի հատ ցույցը լինի, պետք է սաղ ոստիկանությունը հավաքեք այնտեղ։ Բախեք առօրյա այդ առօրյայի ընթացքում գցում ժողովրդի ջանը։ Կարեք ինձ բացատրեք։ Իմաստը ո՞րն է։ Դե պատկերացրեք, որ ամեն օր միտեղ ցույց է, այդ ոստիկաններին ուղարկեք այդտեղ թող կանգնեն։ Տենց ոչի ձևը ժողովուրդ, առաջնահերթությունները հո այդպես չի, բնակչության առողջություն ընդդեմ մի հատ փոքր ցույցի։ Որն է ավելի կարևոր։ Դա հերթական ապացույցն է, որ այս արտակարգ դրությունը, այս դիմակահանդեսը, այս սաղ օրենքները եւ այլն ուղղված են նրան, որպեսզի սպասարկեն իշխանության շահը, ոչ թե հաղթեն համավարակը։ Ինչևից է։ Հիմա 3 չառաջ օրը, թե 3 էր, չեմ հիշում։ Մեդիայում այսպիսի հոդվածներ հայտնվեցին շատ տարբեր լրատվականներում, որ ապատեղեկատվության պատճառով հիվանդ է մահացել։ Հիմա ուզում հարցնեմ, ապատեղեկատվությունից բողոքող այս երկյակը իր ապատեղեկատվությունը տեսել է։ Դիմակ պետք չի, կտորից է պետք, չէ կտորից պետք չի, չէ տունը կարեք, չէ շարֆով փագեք, չէ գլխներից չաման քսեք կոկնի, չգիտեմ բորշ կերեք կանցնի, պինցետով հանեք, թթի արաղի մեջ դիզինֆեկցիա արեք։ Իրանց ապատեղեկատվության մասին խոսել է։ Այս երկյակ մարդասպանները, ում ապիկարության, չեմ ասում իրանք վերցրել մարդ են սպանել, բայց ում տգիտության, ապիկարության եւ այլ նման հատկանիշների շնորհիվ մահացավ, հեսա 500-ը կանցնենք մահերի թվով։ Իրանք իրանց ապատեղեկատվությունը տեսել են, որ օրինակ հոդվածներ են պատվիրում, որ այս կայքը ապատեղեկատվություն է տարածում, այնինչ մարդը ապատեղեկատվություն է տարածում։ Հիմնական ապատեղեկատվություն տարածողները մեր երկրում նստած են կառավարության շենքերում եւ ազգային ժողովում։ Այո, դա իշխող խմբակցությունն է, իշխող կուսակցությունն է, իշխող քաղաքական ուժը։ Ապատեղեկատվությունը պոզերով, պոչով մի բան չի, բեխերով չի։ Ապատեղեկատվությունը այսպես է ալու։ Ովքեր որ ինչպես եւ մեր պատմության ընթացքում բազմաթիվ անգամ թշնամու արչեւ բացել են տենց մուտքը ու ասել են արի, ու մենք հերոսներ ենք կորցրել։ Ինչևից է, շատ ցավում եմ, որ մեր երկրում արդեն կորոնավիրուսից մահացել է նաեւ բժիշկ։ Շատ եմ ցավում, որովհետեւ նույն ԱՀԿ-ն, առողջապահական համաշխարհային կազմակերպությունը, ՎՈԶ-ը մեր երկրի ոզի տղային խորհուրդ էր տվել եւ բոլոր երկրներում էր խորհուրդ տվել իդեպ, որ բժիշկները ունեն առաջնահերթություն դիմակների, պաշտպանիչ շորերի, անվտանգության եւ այլն։ Մեր երկրում գրեթե 900 բժիշկ է վարակվել։ Այսինքն այդտեղ անվտանգության հարցի պահպանման մասին խոսելը նույնիսկ թույլատրելի չէ։ Ես դեռևս չեմ զուգահեռներ անցկացրել, թե որ երկրում ըստ վարակակիրների թվի որ մասն են կազմում բժիշկները, բայց անպայման դա կանեմ եւ ցույց կտամ, որ հերթական անգամ մենք այն ամենաբարձր պոզիցիաներում ենք։ Շատ եմ ցավում մահացած բժիշկի եւ վարակված բժիշկների համար, ցանկանում եմ նրանց բոլորին շուտապույտ ապաքինում։ Եվ ուզում եմ ասեմ, որ մի տրվեք ապատեղեկատվությանը ժողովուրդ։ Մի լսեք չգիտեմ, լավ, մի լսեք այն տեղեկատվությունը, որը որ փաստարկված չի, որը որ շատ հաճախ փոփոխվում է, որը որ հիմնավոր հիմքերի վրա դրված չի, եւ ուղղակիորեն պահպանեք ձեր առողջությունը։ Կրեք դիմակ փակ տարածքներում, մի կրեք դիմակ բաց տարածքներում։ Հիմա այդ փակ ու բաց տարածքների ու դիմակ կրել չկրելու հարցի շուրջ։ Հիմա որ ոստիկանը ինձ մոտենա ասի ինչու դիմակով չես, ես հանեմ կտորի դիմակը հագնեմ։ Ինձ տուգանելու են թե չէ։ Եթե չեն տուգանելու, կտորի դիմակը ինձ չի պաշտպանում։ Ինչի ես պետք է այդ դիմակը կրեմ։ Եթե նախարարը ասում էր, որ այդ վիրուսի հարուցիչները ավելի փոքր են, ավելի տենց մանր են, քան այդ սովորական դիմակների մեջ եղած անցքերը ու մեկը ներթափանցելու է, ինչի ես այդ դիմակը կրեմ։ Ինչի չի կարելի օրինակ փակ տարածքներում կրել օրինակ N95 կամ FFP3 տեսակի դիմակ եւ վերջ։ Փակ տարածքա պետք է կրել դա, բաց տարածքա պետք չի կրել։ Ընդ որում այդ տուգանքները, այդ ոստիկանությունը, այդ մասկի շոուն, ասֆալտին պարկացնելը եւ այլն, զուտ վախեցնելու համար են այդ դիմակների կրելու առումով, ասենք ինչա դիմակը, որ դրա համար պետք է ասֆալտի պարկացնեն։ Ասենք այն Վարդգես Գասպարին, որ ոստիկանին բղավում է տականք լակոտ, իրան ասֆալտին չեն պարկացնում, բայց դիմակ չկարող օրինապաշտ քաղաքացուն պետք է ասֆալտին պարկացնեն։
ասենք տրանսգենդերը, որ ոստիկանի վրա մունաթ է գալի կամ վրա տալիս ոստիկանական այդ բանի վրա, կենտրոնական ոստիկանության շենքի վրա, իրան պետք չի ասֆալտին պարկացնել, դիմակ չկրողին պետք է ասֆալտին պարկացնել։ Ամոթել է ժողովուրդ։ Իրականում ես հասկանում եմ ոստիկանին ընդդիմանալ պետք չի, ոստիկանը իր գործն է կատարում, հարգելի ոստիկաններ, խնդրում եմ ձեզ դիմացեք, որովհետև քիչ է մնացել այս ամեն ինչի, բայց ինչևից է, քանի դեռ քիչ է մնացել, մենք բոլորս պետք է հասկանանք, որ գոյություն ունի պատիվ, նամուս եւ չներվող բաներ։ Չի կարելի մարդու արժանապատվությունը վիրավորել եւ ասել, որ դուք ոստիկան եք։ Մարդը եթե ձեզ չի ընդդիմանում, անպայման չի իրան ասֆալտին պարկացնեք, թևեր ոլորեք։ Կարակ ուղակի քաղաքակիրթ ձևով ասեք, անպայման չի շիզոֆրենիկի ասածները լսեք ու շոու սարքեք դրանից, որ հետո այդ տեսանյութները ամեն տեղով ցնցան։ Չեք տեսնում, որ դա էլ է ի վնաս ձեզ աշխատում։ Ամեն դեպքում ես ինչ որ ուզում եի ասել այսօր ասեցի, ես սրանից հետո ուղիղ եթերներ որ մտեմ, այս երկուսը միշտ կանգնած են ելնելու եւ լսելու են այն ամենը ինչ խոսում եմ եւ ոնց որ այսպես բարի գալուստ են ասել կորոնավիրուսին, այ կորոնավիրուսի հետ միասին էլ նրանք պետքա չքվեն, որպեսզի մենք կարողանանք ստեղծել նորից ստեղծել, որտեղ համակարգ չմնաց ստեղ մեր առողջապահությունը։ Իսկ ինչ վերաբերվում է կորոնավիրուսի հիվանդությանը, ապա այն անկառավարելի տարածվում է մեր երկրում եւ արդեն իսկ ուշ է որոշակի հակահամաճարակային միջոցների եւ այլնի այդպես խստացումը։ Մենք կամ պետք է տոտալ այդ ոնց որ ասում են լոքդաուն անենք, այսինքն փագենք տներով, փագենք ամեն ինչը մի ամիս հայտնաբերենք, բուժենք եւ այլն, կամ ամիս ու կես, դա մի տարբերակն է, իսկ մյուս տարբերակը դա այն է, որ յուրաքանչյուր հիվանդանոց ունենա կորոնավիրուսի համար առանձնացված բաժանմունք եւ մարդը ոնց որ օրինակ գնում է հիվանդանոց, չգիտեմ, գաստրիտից բուժվի, չգիտեմ, ասենք, ինչ ասեմ, թևնա կոտրում գնում է հիվանդանոց, նույնիսկ կորոնավիրուսով գնա հիվանդանոց եւ բուժվի եւ դրա համար նախատեսված, ասենք, բուժանձնակազմը լինի, սպասք լինի, մահճակա լինի եւ այլն եւ այլն։ Մենք արդեն այդ փուլում ենք։ Այսինքն անիմաստ է, որպեսզի մենք ընկնենք այս լոկդաունների հետևից եւ այլնի հետևից։ Ինչևից է առողջություն եմ ուզում ցանկանամ բոլորիդ, զգուշություն եմ ուզում ցանկանամ բոլորիդ եւ գրագիտություն եմ ուզում ցանկանամ այն մարդկանց, ովքեր դա չունեն։ Լավ եղեք, առողջ եղեք, մինչ հանդիպում։ Իսկ ես սրանք դատվելու են, խոսքերս հիշեք։ Ստեսություն։